գտնվում ենք Այծափնյակ վարչական շրջանի Ամենայն Հայոց Կաթողիկոս Վազգեն Առաջինի անվան համար 168 հիմնական դպրոցի տարածքում, որտեղ կատարում ենք սանիտարական նետի աշխատանքներ։ Սույն թվականի հոկտեմբերի 20-ից կազմակերպության տնօրենի հրամանով, ինչպես բոլոր վարչական շրջաններում, այնպես Այծափնյակ վարչական շրջանում սկսել ենք դպրոցներում էտման աշխատանքները եւ մինչեւ նոյեմբերի 1-ը կատարելու ենք աշխատանքները։ Կոնկրետ Այծափնյակ վարչական շրջանում թվով 20 դպրոցներում էտելու ենք մոտ 350, միգուցե նաև ավելի ծառեր։ Դեռևս ամռան ամիսներին, օգոստոսին, դպրոցի բակերից հեռացվել են ամբողջությամբ չոր եւ վտանգավոր ծառերը։ Կոնկրետ տվյալ բակում թվով 9 չոր ծառեր են հեռացվել։